Այսօր Հայաստանի վարչական դատարանում սկսվեց Նուբարաշենի թիվ 11 հատուկ դպրոցի նախկին տնօրեն Մերուժան Ենգիբայանի հայցի քննությունն ընդդեմ Կրթության և Գիտության նախարար Արմեն Աշոտյանի հրամանի դադարեցնելու Մերուժան Ենգիբայանի լիազորությունները Երևանի մտավոր թերզարգացումներ ունեցող երեխաների թիվ 11 հատուկ դպրոց ՊՕԱԿ-ի տնօրենի պաշտոնում։ Նախարար Աշոտյանը աշխատողի նկատմամբ վստահությունը կորցնելու հիմնավորմամբ հրամանագիր ստորագրեց այս տարվա մայիսի 31-ին, հիմք ընդունելով նախարարության աշխատակազմի հանրակրթության վարչության պետ Նարինե Հովանիսյանի նույն օրվա զեկուցագիրը։ Հիշեցնեմ, այս դպրոցի նախկին ուսուցիչ Լևոն Ավակյանը մայիսին 2 տարվա ազատազրկման դատապարտվեց նույն դպրոցի սաների նկատմամբ անարակաբարո գործողություններ կատարելու համար, իսկ արդեն օգոստոսին վերաքննիչ դատարանը ևս 1 տարով խստացրեց պատժաչափը։ Հայցվոր կողմը վիճարկում է նախարարի հրամանի հիմքերի ոչ իրավական լինելը, պահանջում անբավեր ճանաչել նախարարի հրամանը և վերականգնել Մերուժան Ենգիբայանին նախկին պաշտոնում։ Տնօրեն աշխատել է մոտ 15 տարի ամբասի, պատվիրատրվել է նախկին նախարարի հրամանով ոսկե մեդալով, ու այսօր փաստորեն ոչինչ չի դեմ կանգնելու, մարդուն ազատում են աշխատանքից։ Ես գտնում որ իրավական հիմքը նախարարի հրամանի սխալ է։ Կրթության և Գիտության նախարարությունը իդեմս իրավաբանական վարչության գլխավոր մասնագետ Լիլիթ Վարդանյանի, ով ուշացած ներկայացավ դատական նիստին, ամբողջությամբ առարգում է հայցադիմումը։ Դատարան ներկայացվածը և պնդելու ենք միջևերջ, հետ դարձ ճանապարհ չկա, դուք ինքներդ կարող եք ծանոթանալ պատասխանին գրասենյակից խնդրել։ Դատական նիստին ներկա ժառանգություն խմբակցության պատգամավոր Անահիտ Բաղշյանը անթույլատրելի է համարում Մերուժան Ենգիբայանի վերադարձը իր պաշտոնին։ Եթե մասնակից ես այդ ամեն ինչին, ուրեմն դու տեղյակ ես ավելին, որպես տնօրեն պարտավոր ես կանխել կամ պատժել համապատասխան օրենքի համապատասխան շրջանակներում վերաբերմունք ցույց տալ որպես տնօրեն։ Եթե դա չի արվել տարիներ շարունակ և այդ երևույթները կրկրվել են, մնում եմ մտածել, որ մասնակից է։ Հարցը բարձրաձայնած ՄԱԿ-ի կամավորներից Մարիամ Սուխուդյանը մտավախություն է հայտնում, թե Ենգիբայանը կարող է վերադառնալ իր պաշտոնին։ Անգամ ունեմ փաստեր, որոնք ես չեմ ուզում այսօր ասեմ, բայց հավաստիախ պյուրնես լսել եմ, որ այո, վերադառնալու է ինքը։ Եթե իմ միակ բանը ոչ թե դա դատական իրավապահ մարմինի վրա իմ հույսը, այլ նորից քաղաքացիների քաղաքացիական ուժը, որ մենք զգանք պահանջատերը մենք ենք, եթե ուզում ենք այդ երեխեքը անտեր չմնան ու նորից չփղծվի իր աշճակատակները, էլի ժողովուրդը պետք է ոտի կանգնի։ Այսօրվա դատական նիստը նկարահանել լրագրողներից թույլ չտրվեց, քանի որ կողմերից ոչ մեկը միջնորդություն չներկայացրեց դատարանին։ Նախագահող դատավոր Միրզոյանը նիստը հետաձգեց, պատասխանող կողմին ժամանակ տալով նախարարի հրամանի արձակման հիմք հանդիսացած նյութերը դատարանին ներկայացնելու համար։